Հայերի հիմնական առանցքը շարունակ է վերինել հասարակական ողջությունների կառավարել, որ այս տարվա տնտեսական ակտիվությունը գերազանցել է տարեսկզբից ի վեր քննարկված բոլոր սպասումները։ 2022 թվականի 9 ամսվա ընթացքում տնտեսական ակտիվությունը ավելացել է 2022 թվականի 9 ամսվա ընթացքում տնտեսական ակտիվությունը ավելացել է 1.2 միլիոն դրամ, ուզում եմ պարզաբանել, որ միայն այս ծրագրով երկու տարվա պետական բյուջեով նախատեսված աջակցության միջոցները կգերակայեն գործադրույթի ունի նաև տնտեսական կարևոր նշանակություն։ Հարկերի ավելացումը տեղի է ունենում տնտեսության այն հատվածներից, որտեղ մինչ այդ հարկերը վճարվում էին օրենքով սահմանվածից պակաս չափով։ Հարկահավաքման բարելավումը արտոնությունների ձգում է այն տնտեսվարողներին, որոնք հարկերը քիչ վճարելու արդյունքում անհատ 2023 թվականին հարկերը վճարման բարելավումը ունենալու է հարկատարածված պայմանների անհրաժեշտության և արդյունքի տնտեսական օգտակցության արմատավորման հարցում նշանակություն։ Ինչպես նշանակում, հատկապես կարևոր է ավելացող ֆինանսական ծախսերը։ Այս կապակցությամբ կարևոր է պարզաբանել, թե ինչպիսին են երկամտային հարկի դրույքաչափը շարունակելու է նվազել։